sont piqués. C'est vrai qu'il l'a, ça. On a un gosse. Wenn jetzt richtig viele Besucher werden, dann das zu zeigen. So. Okay. Edding? Nicht im Zeitler? Ja? Watch me on Hedgepo Latino. Thank you. Սիրելի հայրենակիցներ, ոնց որ բոլորդ գիտեք, ես ապրում եմ Գերմանիայում, Բերլին քաղաքում, պարապում եմ Զաոլանդ ակումբ կլուբում, իմ տրիներ Ուլիվեգներնա, շատ ուրախ եմ, որ նորից հաճախել եմ Կալիֆորնիա, Լոս Անջելոս, ուզում եմ մենամարտ շաբաթօրը Սուլևան Բարերայի հետ. Եվ շատ մեծ հուսեր ունեմ, որ կհաղթեմ այս մենամարտը և հուսով եմ, որ կմենամարտեմ Սերգեյ Կովալևի հետ աշխարհի դիտխոսի համար։ Բոլորից սիրում եմ և հրավիրում եմ շաբաթ օրը գլենդել քաղաքում իմ մենամարտի։ Did you have this leaker?